Սիրահարգելի գիտնիկ, գտնվինք Ամերիկայի Միացյալ Նահանգներու Կապիտոլ հիլի հարագին ներքև, այսօր ձերագույնի արդակին կոծոց հարաբերության ցանցնախումբը ուրախ ենք, որ հայոց ցեղասպանության բանաձևը մեծամասնությամբ վավերացուց, սա հաղթանակ մնե ոչ միայն հայթադին, այլ նաև հաղթանակ արդարության, որի վերջո նաև հույս պիտի բերե մերօրյա բոլոր ցեղասպանությանց զոհերուն։ Այս արդով փառք կուտանք Աստուծո, որ անցնող հարյուրամյակին ամեն տարի մեզ զորացուց ցեղասպանության բանչադրության մեր երկրի մեջ, ոչ կնենք մեր բոլոր հայրենակիցներուն, որպեսի հավատքով, հույսով և սիրով բոլորված մեր հայրենիքի շուրջ շարունակենք մեր ջիքերը նահատակներու գդագը իրագործելու և ազգերու մեծ ընտանիքի մեջ մեր պատվապեր դեր ապահովելու, նաև կհրավիրենք Թուրքիո ներկա իշխանությունը, որպեսի թուրք սկալով հարյուրամյա ցեղասպանության ուրացման թմբիրեն ամբողջական պատասխանատվությունը ստանցնեն կաչապար ցեղասպանության և անոր հարուսման, հարթելով ճանապարհը զույգ ժողովուրդներու փառվող հարաբերման, խաղաղ քոյագեցման և փառքավաճման, օրինակ դառնալով շրջանի մեջ բոլոր այլ ազգերու, որպես սիրո և ժողովրդավարության սկզբունքներով կառավարվող երկիրներ։